Մի էսպիսի զավեշտալի պատմություն ա եղել Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջեւ։ Ուրեմն մի բանավեճի ժամանակ, չասեմ որտեղ ա տեղի ունեցել այդ բանավեճը եւ ում մասնակցությամբ, կողմերից մեկը մյուս կողմին ասել է, հիմնավորելու համար իր քաղաքական դիրքորոշումը, ասել է՝ դու գիտես, որ մեր լեզվով զանգ նշանակում է զանգ։ Կողմերից մյուսը ասել է, դու գիտես, որ մեր լեզվով էլ է զանգ նշանակում զանգ։ Ու ընդհանրապես հետո պարզվել է, որ այդ զանգը պարսկերեն է նշանակում զանգ։ Հիմի ումն է պատմական ճշմարտությունը։ Ումն է պատմական ճշմարտությունը։ Հույները որ սկսեն մակեդոնացուն հիշել ընդհանրապես, Հռոմը, իտալացի մեր գործընկերները, ես էլ եմ ասում, մենք այդ պատմությունը կարդացել ենք եւ մենք իմ գնահատմամբ արդեն իսկ ստեղծել ենք նոր պատմություն, 2 տարվանն էլ է պատմություն։ Նոր պատմություն։ Եվ ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք այդ պատմության ստեղծումը։